Երեք խնդիր ծառացած ոչ միայն հեռուստաընկերությունների, այլև ամբողջ հասարակության առջև. Հայրենական արտադրանք, հանրօգուտ կոնտենտ, որը շատ ժամանակ եթերում չենք տեսնում և որն ամենամեծ դժգոհությունն է առաջացնում հանրության մոտ, ասում է հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի նախագահը, նաև մարզային հեռուստաընկերությունների խնդիրը. Հայրենական արտադրանքը ցանկացած հաղորդումա, կինոյա, ցանկացած ֆորմատ, պրոդուկտ, որը կամ այստեղ արտադրվել կամ թարգմանվել է, նույնիսկ լուսագրով։ Քանակ արտադրանքի պետք է լինի 55%-ից ոչ ցածր, իսկ 55%-ը շատ ցածր տոկոս է։ Մարզային հեռուստաընկերություններում շատ ողբալի վիճակ է, 15-ից 16% արտադրանք են տալիս հայերենով, հարցանագրում է Տիգրան Հակոբյանը։ Շատ ավելի ողբալի է վիճակը անալոգային տիրույթում։ Հեռուստաընկերություն կար, որտեղ հայերեն լեզվով կոնտենտը կազմել է ընդամենը 1.1%։ Գովազդը։ Այսինքն մի հատ գովազդ են կամ երկու հատ տալի հայերեն լեզվով, հա, և դրանով սահմանափակվում է հայերեն լեզվով կոնտենտը։ Հայաստանում խախտված է լեզվի անվտանգությունը և շտկելու համար պետք է քայլեր ձեռնարկվեն։ Հրահում լուծում ունեն, պետք է ստեղծել հայերեն լեզվով հաղորդումների շտեմարան, խնդրել բոլոր հեռուստաընկերություններին հատկացնել հայերեն լեզվով կոնտենտը, որպեսզի հատկապես մարզայինները կարողանան այդ շտեմարանից օգտվել։ Մյուս գաղափարը. Մի ինչ-որ բազայի վրա ստեղծել կրկնօրինակման ստուդիա ընդհանուր բոլորի համար, որպեսզի այդ ֆիլմերը, որոնք գնվում են, թարգմանվեն կամ մուլտերը, հատկապես մուլտֆիլմները, երեխաների համար հաղորդումները, և նոր սկսեն վաճառվել հեռուստաընկերություններին։ Մարտի սկզբին կհայտարարվի հանրային հեռուստարադիոընկերության խորհրդի նախագահի ընտրության մրցույթը։ Այսպիսի ընտրություն առաջին անգամ է անցկացվում։ Գործող նախագահ Ռուբեն Ջաղինյանի լիազորություններն ավարտվում են մարտի 3-ին, մամուլում արդեն մի քանի թեկնածուների անուններ են շրջանառվում։ Կառավարությունը, իշխանությունը մեր գործերին չեն խառնվում, վստահեցնում է Տիգրան Հակոբյանը։ Ես նույնիսկ ինձ անտեսված եմ զգում, սենց ասեմ, հաճելիորեն, ես ոչ վարչապետի հետ, ոչ փոխվարչապետների հետ, ոչ մեկի մեջ շփման մեջ չկամ, ինձ ոչ մեկ չի զանգում, չի ասում այս պտի անես, այն պտի անես, այսինքն այդ դաբրոների կարգավորման ժամանակը ես կարծում եմ, խորանցալում են։ Տիգրան Հակոբյանը համոզված է, մրցույթը կանցկացվի լուրջ մրցակցության պայմաններում և կընտրվի այն անձը, ում ծրագիրը կլինի լավագույնը։ Բանկի պես է, վարկային պատմություն տի ունենա նորմալ և նորմալ ծրագիր։ Ասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։